Чжан Цзайце. Չան Ձյաձեն գտնվում է Հունան գավառի հյուսիս արևմուտքում։ Ամենաբնորոշը այստեղ աշխարհում եզակի կվարցիտային ապարներից և ժայռե անտառներով ռելիեֆն է։ Այս շրջանում վեր են խոյանում ավելի քան 3000 քարե սյուներ, քարե գագաթներ, նրանց բարձրությունը 200 մետրից ավելի է։ Սա ամենամեծ և ամենահայտնի ժայռն է, Ցի Բյանյանը, ոսկե մտրակ ժայռը։ Այս հսկայական քարե բարձունքը 3 կողմերից ուղղահայաց է, ունի 300 մետր բարձրություն։ Չան Ձյաձեի կարստը նույնպես ունի իր առանձնահատկությունները։ Ամենահայտնին Սոուսի գույի Հուանլուն կարստն է, որի երկարությունը 7.5 կիլոմետր է։ Կարստում են գտնվում ջրամբարը, 2 գետ, 3 ջրվեժ և 4 ավազան, 16 սրահ և 96 միջանցք։ Այս գետը կոչվում է Լիշույ, այն Հունան գավառում ամենակիչ աղտոտված, ամենագեղեցիկ և էկոլոգիապես մաքուր ջրով գետն է։ Հուանշի ջրեը համարվում է ամենագեղեցիկ տեսարաններով վայրը։ Չյան Ձյաձեում միասացված կա։ Եթե չես եղել Հուանշի ջրեում, ուրեմն իզուր էր Չյան Ձյաձե այցելությունը։ Հյուանշի ջրեը հանդիսանում է ժայրերի և կտրվածների վրա հենված համայնապատկերի դիտարկման հրապարակ։ Գագաթը հարթ է, դիտարկվում են հեռուները և հազարավոր լեռներն ու ձորերը սրտումդ տեղ են գտնում։ Ազարիներուր 92-թվականին Չյան Ձյաձեի գեղատեսիլ Ուլին Յուան շրջանը գրանցվեց համաշխարային ժառանգության ցուցակում։ Լուշան Լուշանի լեռները գտնվում են Ցզյանսի գավառի հյուսիսարևմուտքում, հայտնի են գեղատեսիլ և նրբագեղ տեսարանով։ Լուշանի լեռներում անձրևներն առատ են, խոնավությունը շատ բարձր է։ Այդ պատճառով Լուշանի լեռներում շատ են ջրվեժները, ամպերն ու մշուշը։ Թեք ժայռերը, ջրվեժներն ու ամպերի ծովը լեռան 3 առանձնահատկություններն են։ Սուն դինաստիայի Սուշի պոետի բանաստեղծության մեջ ասվում է։ Չենք հիմանա Լուշան լեռան իրական կերպարանքը, քանի որ գտնվում ենք լեռներում։ Նա գովերքում էր Լուշանի ամպերն ու մշուշները։ Լուշանի լեռներում շատ են ջրվեժները։ Ահա հայտնի եռակի աղբյուրը, որի անկման բարձրությունը կազմում է 155 մետր։ Տան դինաստիայի Լի Բո պոետը այսպես է նկարագրել Լուշան լեռների ջրվեժը։ Օսքը ջրի գահավիժում է 3000 չի բարձրությունից, կարծես ծիրկաթինն է ընկնում երկրի վրա։ Լուշանի հայտնի լեռները կրոնի տեսանկյունից։ Բուդդիզմը, դաոսիզմը, կաթոլիկությունը, քրիստոնեությունը, մուսուլմանությունը, բոլորը կենտրոնացած են Լուշանի լեռներում։ Կարելի ասել, մեկ լեռան վրա գոյակցում են 6 հավատքներ։ Այդպիսի բան չես հանդիպի աշխարհում ոչ մի այլ տեղ։ Լուշանը իր զարմանահրաշ և գեղեցիկ լեռներով և ջրերով գրավում է մտավորականներին,
հայտնի մարդկանց հայրենասերներին, բարձրաստիճան վանականներին, նաև հիանալի վայրը զգացողությունները իմի բերելու և հոգին հանգստացնելու համար։ ՀԱԶԱՐԻՆԵՐՈՒՐԻՆՈՒՍՈՒՆՎԵՑ թվականին Լուշանի լեռները գրանցվեցին համաշխարհային ժառանգության ցուցակում։